Ջո Բայդենը Ուկրաինային աջակցելու հարցում խորհրդակցության հրավեր է ուղարկել բոլոր դաշնակիցներին, բացի Էրդողանից, հայտնի են պատճառները։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը երկու շաբթի օրը խորհրդակցություն է անցկացրել Եվրոպայում դաշնակիցների և գործընկերների հետ, համաձայնեցնելու նրանց դիրքորոշումները Ռուսաստանի դեմ Ուկրաինային աջակցելու հարցում։ Ուշագրավ է, որ խորհրդակցության հրավերից դուրս է մնացել Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը խորհրդակցության ժամանակ խոսել է Կանադայի, Ֆրանսիայի, Գերմանիայի, Իտալիայի, Ճապոնիայի, Լեհաստանի, Միացյալ Թագավորության, Ռումինիայի և Եվրամիության առաջնորդների հետ։ Քննարկել է Ռուսաստանին ծանր հետևանքներ պարտադրելու միաժամանակ աշխատել համաշխարային տնտեսական կայունությունը պահպանելու համար։ ԱՄՆ խորհրդակցությանը հաջորդել է երկու շաբթի օրը Ռուսաստանի կենտրոնական բանկի դեմ ԱՄՆ պատժամիջոցների նոր փուլը, որը նպատակ ունի ազդել Մոսկվայի կուտակած հարյուրավոր միլիարդ դոլար արժույթային պահուստների վրա։ Այս ամենից հետո ռուսական ռուբլին իր պատմության մեջ ամենավատ իրավիճակն ունեցավ, կտրուկ արժե զրկվելով դոլարի նկատմամբ գրեթե 33%-ով։ Թուրքիան նույնպես դատապարտել է Ռուսաստանի պատերազմն Ուկրաինայում, սակայն չի մասնակցել նրա դեմ որևէ պատժամիջոցների, վախենալով ռուսական պատասխանատվություններից։ Էրդողանը նույնիսկ քննադատեց արևմուտքի անվճռականությունը կանխելու Ուկրաինայի պատերազմը։ Երկու շաբթի օրը Էրդողանը հայտարարեց, որ Թուրքիան կսահմանափակի Բոսֆորի նեղուցով մուտքը դեպի Սև ծով, սակայն նորից հստակ չի նշել, թե արդյոք ռուսական նավերի մուտքը կամ ելքը Սև ծով կկանխվի 1936 թվականի Մոնտրոյի կոնվենցիայի կետերի կատարման միջոցով։ Փոխարենը նա հասկացրեց, որ Թուրքիան կկանգնի իր գործընկերների կողքին, չհրաժարվելով Ռուսաստանից։ Թուրքիան չի հրաժարվի իր ազգային շահերից, բայց չի անտեսի նաև տարածաշրջանային և գլոբալ հավասարակշռությունը։ «Մենք երես չենք թեքի և Ռուսաստանից, և Ուկրաինայից», հայտարարել է Էրդողանը։ Նյութի աղբյուր Slim AM։ Անցանկալի ու ռիսկային ժամանակ է ընտրվել, ինչով է պայմանավորված զինված ուժերի գլխավոր շտաբի պետի նշանակման ուշացումը։ Փետրվարի 24-ին պաշտոնանկություններ տեղի ունեցան Հայաստանի զինված ուժերում, այդ թվում պաշտոնանկանելով զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Արտակ Դավթյանին։ Բացի նրանից, իրենց պաշտոնին հրաժեշտ տվեցին Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հրթիռային զորքերի և հրետանու վարչության պետը, զինված ուժերի պատրաստության գլխավոր վարչության պետ, գլխավոր շտաբի պետի տեղակալ Անդրանիկ Մակարյանը, զինված ուժերի բարոյահոգեբանական ապահովման վարչության պետը, զինված ուժերի ինժեներական զորքերի վարչության պետը։ Նույն օրվա մեջ գրեթե բոլոր թափուր պաշտոնները համալրվեցին նոր պաշտոնյաներով, բացի գլխավոր պաշտոնները, Գենշտաբի պետի և տեղակալի նշանակումները, որոնք միջև օրս թափուր են։ Վերլուծաբաներն ու փորձագետները առանձնահատուկ մտահոգություն են հայտնում, որ այս աշխարհաքաղաքական այս վերադասավորումների ժամանակներում մինչ օրս զինված ուժերի գլխավոր շտաբի պետ չունի։ Ռազմական փորձագետ Մհեր Հակոբյանը ևս համակարծիք է, որ զինված ուժերում այսպիսի մասշտաբային և կարևոր փոփոխություն կատարելու համար շատ անցանկալի և անհարմար ժամանակ է ընտրվել։ Հատկապես անցանկալի ու ռիսկային է մեր տարածաշրջանային լարված ու անկայուն, չավարտված պատերազմական իրավիճակում Գենշտաբի պետ չունենալը, երբ ամեն րոպե կարող են անկանխատեսելի զարգացումներ լինել։ Նրա համոզմամբ Գենշտաբի փոփոխությունը պետք էր կամ ավելի վաղանել, կամ ավելի ուշ, երբ այս թողուբողը փոքրինչ հանդարտված լիներ։ Մյուս կողմից ըստ նրա չպետք է ցավագին ընդունել գլխավոր շտաբի պետ չունենալը, քանի որ այս պահին անմիջական վտանգ ու սպառնալիք մեզ համար չկա։ Լավ չէ, որ այսպես է ստացվել, սակայն գործունենք ինստիտուտի հետ, որի գործունեությունը մեկ անձով պայմանավորված չէ և ի վիճակի է նորմալ աշխատել», ընդգծեց ռազմական փորձագետ Մհեր Հակոբյանը։ Վերջինիս կարծիքով հերացման հիմնական պատճառն ամենայն հավանականությամբ նախկին գլխավոր շտաբի պետի դեմ հարուցված քրեական գործի առկայությունն է, սակայն հավանական է նաև քաղաքական ինչ-ինչ պատճառները։ Գենշտաբի ղեկավարի շուշտը հաջ իրավիճակ էր ստեղծվել և սպասելի էր, ուշ թե շուտ պետք է ազատի այդ պաշտոնը, ասաց Հակոբյանը։ Հիշեցնենք, որ գլխավոր դատախազության հաղորդմամբ Նիկոլ Փաշինյանի իշխանության ընթացքում մեկ անգամ պաշտոնան կարված ապակրկին գլխավոր շտաբի պետ նշանակված Արտակ Դավթյանը մեղադրվում է պաշտոնյական դիրքը չարաշահելու կամ պաշտոնյական լիազորությունների սահմանն անցնելու համար, որը ծանր նյութական հետևանքներ է առաջացրել։ Մասնավորապես վերջինս անցնում է անպիտան հրթիռների քրեական գործով։ Փորձագետը նոր շտաբի պետի նշանակման ուշացումը պայմանավորում է համապատասխան թեկնածու գտնելու խնդրով, քանի որ ընտրությունը բավականին սահմանափակ է, ընդ որում առաջին հերթին մասնագիտական որակների ու պատրաստվածության, անհրաժեշտ կոչումներ ունենալու տեսակետից, ապա նոր քաղաքական նպատակահարմարության։ Հարցին, թե ինչպիսի փոփոխություններ են անհրաժեշտ հայկական բանակին վերականգնվելու համար և այս առումով ինչպես է գնահատում Արտակ Դավթյանի գործունեությունը, Հակոբյանը պատասխանեց, որ աղետալի պատերազմից հետո բանակի որակային բարեփոխումները պետք է անհետաձգելու կտրուկ կերպով արվեին, լուծվեին առաջնային անհրաժեշտ
երաժշտության դիրախային խնդիրները, այնպես որ արագ նկատելի լիներ վերափոխման մեջ քնարա գուղելու ընթացքը, սխալները վերլուծելու ու շտկելու լուրջ պատրաստակամությունը։ Միջդեռական հայտ է հակառակը, հաշվի առնելով մեր գլխին կախված վտանգների չափը, պահանջվածից շատ դանդաղ են տեղի ունենում փոփոխությունները։ Անդրադառնալով Արտակ Դավթյանի գործունեությանը, փորձագետը դժվարացավ միանշանակ գնահատական տալ, պարզաբանելով, որ պաշտոնյային չեք տեսել պատերազմական գործողության մեջ որպես բանակի ղեկավար։ Տեսել ենք ավելի ցածր ուղակներում, այնուամենայնիվ նա նկատեց, որ մեր բանակի ընդհանուր անհաջողությունների համայնապատկերում Դավթյանն աչքի չի ընկել ինչ-որ ակնհայտ հաջողությամբ։ Ընդհանրապես պատերազմից հետո ցանկացած շտաբի պետ պետք է կարողանար, ինչպես նշեցի, հեղափոխական կտրուկ ու նշանակալի բարեփոխումներ կատարեր։ Սակայն Դավթյանը ստանդարտ դասական սկզբունքներով աշխատեց, ինչն ավելի շատ բացասական է, քան դրական, եզրափակեց ռազմական փորձագետը։